Նախագահը Սարգսյանը մեկնելու է միացյալ նահանգներ մասնակցելու գլոբալ միջուկային անվտանգության գագաթն ժողովին։ Այդ մասին հայտնի է դարձել մեր հեռուստաընկերությանը։ Հիշեցնենք, որ նախորդ օրը ամերիկյան կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույց կայացել միացյալ նահանգների պետքարտուղար Հիլերի Քլինտոնի և Սերժ Սարգսյանի միջև, որի ընթացքում էլ նախագահին փոխանցել էր Բարակ Օբամայի հրավերը։ Նախագահի մասնակցության մասին պաշտոնապես դեռ չի հայտարարվել։ Նախագահի մամուլի ծառայությունը երեք տեղեկացնելով հեռախոսազրույցի մասին նշել էր, որ զրույցի ընթացքում պետքարտուղարը հույս է հայտնել, որ կողմերը Վաշինգտոնում շարունակելու են երկկողմ տարածաշրջանային և միջազգային օրակարգի հարցերի քննարկումը։ Իդեպ ավելի վաղ հաղորդվել էր, որ գագաթնաժողովի աշխատանքներին մասնակցելու է նաև Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, որի այսը ոչ պաշտոնապես հարցականի տակ է դրվել ԱՄՆ կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում հայոց ցեղասպանության բանաձևերի վավերացումից հետո։ Հատկանշական մեկ փաստ ցանցած տարի գրեթե նույն օրերին արդեն Ստամբուլում կայանալիք քաղաքակրթությունների երկխոսություն անվանումով գագաթնաժողովին, որի ներկայիս լինելու նաև Բարակ Օբաման, ինչը վերջին պահը հայտնի չէր Հայաստանի մասնակցության հարցը։ Իվերջո Էդվարդ Նալբանդյանը Ստամբուլը շմեկնել մոտ կեսօր ուշացումով, այն էլ Շվեյցարիայի զինված ուժերին պատկանող ինքնաթիռով։ Իսկ Ադրբեջանի նախագահը այդպես էլ հակառակ բոլոր հորդորներին, այսում Հիլերի Քլինտոնի հետ ունեցած հեռախոսազրույցին, այսից հրաժարվել էր բողոքելով հայ-թուրքական սահմանի բացման վերաբերյալ հնչած հայտարարությունների դեմ։